Նեռվից է նկատելի, Շիրիմը հայրենիքի պաշտպանինն է, դեռ անավարտ է գերեզմանը, հերոսին ամիսներ առաջ են հուղարկավորել, սեպտեմբերյան մարտերում անմահացած զինվորն է այստեղ հանգչում։ Ծառը տապանաքարն ընտանիքի ամենատաք անկյունն է, այցելում են ամեն օր, երբեմն օրը մի քանի անգամ, կարոտով, ցավով, կսկիցով ու հպարտությամբ։ 19-ամյա Վոլոդյան, ինչպես նրա ճանաչողներն են ասում, ժպիտով եկավ աշխարհ, ժպիտով վարակեց բոլորին ու իր հետ էլ տարավ մտերիմների ժպիտները։ Ինքը որ դուրս էր գալիս, չէ, կարողա փոքր, երրորդ չորրորդ դասարանի երեխեքը վազելով, որ իրան տեսնում էին, վլե ասելով վազում էին ու փաթաթվում էին իրան։ Մեծերի հետ ոնց որ մեծ մարդ լիներ, իրանց տարիքին համապատասխան, երեխեքի հետ էլ ավելի շատ ոնց որ երեխաներ, կարողա իջներ երեխեքի հետ ֆուտբոլ խաղար։ Վոլոդիա Աբրահամյանը մայրաքաղաքից է, համեստ ու հոգատար տղայի մասին առաջինը ծնողներն են պատմում, նա դժվար օրերի ամենամեծ հույսն էր ու որտեղ էլ լիներ, տխրությունն ընդհատվում էր կանաչաչա պատանու թեթևությամբ, պարզ ու անկեղծ լավատեսությամբ։ Ինչքան էլ ինքը ինչ-որ տեղից ուշանալու լիներ, ժամը 6-ին ես որ գործ վերջացնում եմ, ինքը ասում էր, պիտի գնամ մամայիս մոտ, իր անկերներն էլ գիտեին, եթե ժամը 6 է եղավ, իրար հետ են թեկուզ, ասում էր, տղեկ, ես պիտի գնամ մամայիս մոտ, մամաս գործից դուրս է գալիս։ Ընտանիքի ավակ որդուն անսահման սիրում էին ոչ միայն տան պատերից ներս, այլև թաղում, շենքի բակում, երեխաներն ու տարեցները, բոլորը։ Սովորական պատանին ցանկանում էր հեռուստաեթերում հայտնվել, որոշել էր լրագրող ու հաղորդավար դառնալ, որոշել էր իր ժպիտը փոխանցել ոչ միայն ծանոթներին, այլև աշխարհին։ Մտածեց, որ հաղորդավար է ուզում դառնա ու իրան շատ էին ասում, ասում էին, քո տեսքը իսկական, քո տեսքը, քո ձենը իսկական հաղորդավարի է, էլի։ Առաջին քայլերը հաջողել էր, մանկավարժական համալսարանի հենակետային վարժարան էր ընդունվել, կրթությունը շարունակել բուհական լրագրողական լսարանում։ Այս ամբողջ ճանապարհը ընկերոջ հետ է հաղթահարել, Արսենի հետ են անցել աշակերտական ու քննական շրջանը։ Միշտ իմացել եմ, որ կողքս կանգնածա լինելու եմ, որ ամեն պահի, երբ զանգել եմ, ինչով պետք է եղել, ինքը ինձ օգնել է, նույնն էլ ես եմ իր համար եղել, ինքը որ 100%-ով իր վրա վստահ ենք եղել։ Վոլոդիայի ընկերության ու ընկերասիրության պատկերացումները նախանձելի մաքրությամբ էին տարածվում, հանուն ընտանիքի ու ընկերների պատրաստ էր անհնարինն անել, առավելագույնն անել, ինչպես արեց հանուն հայրենիքի։ Վոլոդիայի երազանքն ու կարիերան ընդհատվեց զինվորական ծառայությամբ, ուսանող Աբրահամյանը մեծ ոգևորությամբ զորակոչվեց ու շարք կանգնեց։ Ինքը, չգիտեմ, այնքան կարգապահեր, որ էլ ասելու չի, տղա էր ինքը, մի այլ բառի բունի մաստով։ Իրան սաղ-սաղ էին հարգում, շատ-շատերն էին իրան հարգում։ Ինքը այնքան լավ էր անցնում իր ծառայությունը, լավ ամեն ինչը, քնությունը լավ տալիս էր, որ ինքը կարողանար շաբաթ կամ կիրակի մի քանի ժամով տուն գար, ինքը դրանից շատ ուրախանում էր։ Ինչպես քաղաքացիական կյանքում, այնպես էլ զորամասային առօրյայում Վոլոդյան կարգապահ էր, ուսումնական կենտրոնում սովորեց առաջնորդել փոքր ստորաբաժանումներ ու կրտսեր սերժանտի կոչումով տեղափոխվեց մշտական տեղակայման վայր իր ջոկով մարտական հերթապահություն իրականացնելու։ Ինքը միշտ իր արտակայությունը շատ լավ էր կատարում, ամեն ձև փորձում էր իր այն վերջի ուժը, ջանքը հիարանդել, շխնայր ու իր այդ գործը միշտ լավ կատարեր ու այնպես էլ լինում էր։ Ընդամենը մի քանի շաբաթ շփումներ ունեցած զինակիցներն այսօր Վոլոդյային ամենալավ ընկերն են համարում, տեսակով, վարքով, մարդասիրությամբ։ Այս գումարտակում նես մարդ չկա, որ չի, իրան շատ են սիրում, թե իր ամեստությամբ, թե իր բարեսրտությամբ, իրան մեր գումարտակի հրամանատարները, տեղականները շատ են սիրում։ Իր Վաշտի Հրամանատարյան ինքան էր սիրում, որ իրան ուզում էր տանել միշտ իրանց դիրք։ Մի Վաշտից ենք պոստերում եղել, էլի իրար հետ ենք բարձրացել պոստերը, կռվի ժամանակ իրար կողքի էինք պոստերը, շատ լավ, բարի, դրական, էմոցիոնալ տղա էր։ Հանրապետության հարավարևելյան սահմանակոտու բարձր ու պատասխանատու դիրքերից մեկը վստահեցին կրտսեր սերժանտ Աբրահամյանին։ Ասում են, զոհված զինվորի համար իր թափած արյունը մեռում է դառնում և օրհնվում է սուրբ մկրտությամբ, աստվածա ընտրյալ հրեշտակ դառնում։ Տողերը սերժանտ Աբրահամյանինն են, որ գրել էր տարիներ առաջ, այսօր իր շիրմաքարից են կարդում, ու երագույնի ներքո գալիս են խնկարկում, խոնարհվում ու հիշում մանկության, պատանեկության ընկերոջն ու հավատարիմ նվիրյալ զինակցին։ Վոլոդյան ժպիտով, բարությամբ ու պարզությամբ աշակերտ էր, նաև նրա սխրանքի մասին այս ռեպորտաժի հեղինակի համար ու նրա հուշերում։ Սերժանտ Աբրահամյան, պատիվ ունեմ։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նացականյան, Զինուշ